Կլխացավի տեսակներն ու դրանց բուժումը։ Մենք բոլորս էլ երբեմն տարապում ենք կլխացավերից, սակայն այժմ դա դրանից ազատվելու հիանալի միջոց։ Ցավը մեղմացնելու համար անհրաժեշտ է միայն ուտել ադամաթուս, բանան և խմել հնարավորինս շատ ջուր։ Այս հնարքը սակայն ոչ միշտ է օգնում։ Կլխացավերը կարող են առաջանալ տարբեր պատճառներով։ Հետևաբար բուժման ընդհանուր մեթոդները ոչ բոլոր դեպքերում են օգնում։ Կլխացավերը կարող են առաջանալ ընդհանուր խնդիրների հետևանքով, ինչպիսիք են հոգնածությունը կամ ջրազրկումը, սակայն դրանք կարող են նաև վկայել ուրիշ ավելի լուրջ խնդիրներ։ Այնուհանդերձ կլխացավի դեպքում անմիջապես հաբեր ընդունելու փոխարեն լավ կլինի սկզբում ստուգել, արդյոք դրանք այլ առողջական խնդիրներով չեն պայմանավորված։ Գոյություն ունի գլխացավի 4 տարածված տեսակ, և դրանք բոլորն էլ պայմանավորված են առողջական խնդիրներով։ Սինուսային գլխացավ։ Ճակատային ծոցի բորբոքման դեպքում հնարավոր են գլխացավեր այդ հատվածում։ Այդ գլխացավերը առաջանում են վարակների արդյունքում և կարող են հանգեցնել այտերի, ճակատի և աչքերի հատվածում ճնշման, ինչպես նաև տենդի։ Բուժում։ Փորձեք հնարավորինս շատ հեղուկ օգտագործել, ամենալավ միջոցը տաք ջուրն է, քանի որ այն արդյունավետ կերպով պայքարում է բորբոքման դեմ և բացում է ճակատային ծոցը։ Բացի այդ, օգտագործեք նարինջ և վիտամին C-ով հարուստ որևէ այլ մթերք կամ խմեք կիտրոնով կանաչ թեյ, քանի որ վիտամին C-ն պարունակում է մեծ քանակությամբ հակաօքսիդանտներ, որոնք օգնում են օրգանիզմին պայքարել վարակների դեմ։ Լարվածության արդյունքում առաջացած գլխացավ։ Սա գլխացավի ամենատարածված տեսակն է, որը դրսևորվում է գլխի շուրջ ճնշող ցավի տեսքով, մասնավորապես պարանոցի, քունքերի և գլխի հետևի հատվածում։ Այս ցավը հաճախ կարող է հանգեցնել սրտխառնոցի և փսխումի։ Ենթադրվում է, որ սա լինում է սթրեսի արդյունքում, ինչի պատճառով կծկվում են գլխի և պարանոցի մկանները։ Բուժում։ Ցավը մեղմացնելու համար լավ միջոց կարող են հանդիսանալ կոճապղպեղով թեյը և անանուխի յուղը։ Բացի այդ, կոճապղպեղով թեյը շատ լավ հակաբորբոքային միջոց է։ Կլաստերային գլխացավ։ Գլխացավի այս տեսակը կարող է առաջանալ աչքերից որևէ մեկի հատվածում և հիմնականում հանդիպում է կանանց մոտ։ Այն առաջանում է հանկարծակի և հանգեցնում է գլխի մի կողմում ուժգին ցավերի։ Այս դեպքում հաճախ առաջանում է նաև քթի փակվածություն, որի պատճառները դժվար են հայտնաբերել։ Միգրեն։ Միգրենը հիմնականում հանդիպում է 25-ից 55 տարեկան անձանց մոտ։ Գլխացավի այս տեսակը շատ ավելի բարդ է, քան սովորական գլխացավը, քանի որ այն իր մեջ ներառում է բազմաթիվ նյարդաբանական ախտանիշներ։ Միգրենը գլխի մի կողմում ինտենսիվ ուժգին բաբախուն ցավ է։ Միգրենի դեպքերի 1/3 ժամանակ այս ցավն առաջանում է գլխի երկու կողմում։ Միգրենի ժամանակ մարդկանց նաև անհանգստացնում են սրտխառնոցները, փսխումը, տեսողության խանգարումները, լույսի, ձայնի, հոտի և հպումների հանդեպ զգայնությունը, ինչպես նաև դեմքի հատվածում թմրածության ու ծակծկոցի զգացողությունը։ Բուժում։ Ապացուցվել է, որ միգրենով տարապող շատ հիվաններ իրենց ավելի լավ են զգում վիտամին B12-ի, մագնեզիումի և ոմեգա-3 ճարպաթթուների օգտագործման դեպքում։ Մարդկության 90%-ը գլխացավ ունի։ Գլխացավը ունի մի քանի պատճառ՝ ալկոհոլի չարաշահում, ստրես, գերհոգնածություն, լարվածություն։ Ձեզ եմ ներկայացնում գլխացավի դեմ 3 ամենալավ բուժման մեթոդները։ Երբ չարաշահված է ալկոհոլը, ամենալավ մեթոդը խմել որևէ ցավազրկող, պարկել և կտրուկ շարժումներ չանել։ Ըստ չինական ավանդական բժշկության, եթե բութ, մատի ու ցուցամատի միջև մի կետ սեղմեք, ցավը կարող է թուլանալ։ Պարզապես սեղմեք երկու մատների մեջտեղի հատ վածը, մյուս ձեռքի նույն երկու մատներով և 5 րոպե մերսեք շրջանաձև շարժումներով, հետո փոխեք ձեռքերը։ Տաք ցնցուխ ընդունեք։ Երբեմն տաք ջրի շիթը կարող է օգնել վերացնել գլխացավը, հատկապես եթե այն կապված է մրսածության կամ քթանցքերի խցանման հետ։ Այդ դեպքում ջուրը և տաք օդը կմաքրեն քթի անցուղիները։ Ժամանակակից ապրելաձևը առաջացնում է բազմաթիվ անհարմարություններ, որոնք ազդում են ամենօրյա աշխատանքների վրա։
Դա կարող է առաջանալ ստրեսի անհանգստությունների պատճառով, կապ հաստ, որ այդպիսի անհանգստությունները առաջացնում են լուրջ խնդիրներ օրգանիզմում և անգամ առաջացնում հիվանդություններ։ Գլխացավերը համարվում է ամենատարածված անհարմարություններից մեկը, որոնք առաջանում են կամ ստրեսից, կամ լարվածությունից, անհանգստությունից։ Ձեզ եմ առաջարկում մի բնական և արդյունավետ միջոց, որը կնվազեցնի գլխացավը շատ կարճ ժամանակահատվածում։ Այս բուժման համար ձեզ անհրաժեշտ է մի քանի բաղադրիչներ, որոնք ընտրված են հատուկ իրենց օգտակար նյութերի հիման վրա։ Եթե դուք որոշել եք պատրաստել այն, ապա ձեզ հարկավոր է 2 թարմ կիտրոն, 1/2 ճաշի գթալ աղ, 1 բաժակ հանքային ջուր։ Դուք ուղղակի խառնեք բոլոր բաղադրիչները բաժակի մեջ, լավ խառնեք և արագ օգտագործեք, որպեսզի արդյունքը կարճաժամկետ լինի։ Այս ցիտրուսի առավելություններն այնքան մեծ է, որ դուք կարող եք այն օգտագործել նաև այլ էֆեկտիվ բաղադրատոմսերում։ Օրինակ, բույր հաղորդեք տանը, դնելով մանրացրած կիտրոն տարբեր անկյուններում։ Դուք կարող եք պատրաստել կիտրոնի եռման կամ տաք թեյ, որպեսզի թեթևացնեք գրիպը և մրսածությունը։ Օգտագործեք կիտրոնը ոչ մեծ քանակությամբ աղի հետ, որպեսզի թեթևացնեք կոկորտի ցավը։ Զգուշացում, ցանկացած առողջական խնդրի դեպքում դիմեք բժշկի, մի զբաղվեք ինքնաբուժությամբ։ Ժողովրդական միջոցներ կիրառելուց առաջ խորհրդակցեք մասնագետի հետ, այլապես կարող եք վնասել ձեր առողջությունը։ Ձեզ եմ ներկայացնում ևս մի քանի բնական միջոցներ, որոնք կհաղթահարեն ձեր գլխացավը։ Հնդկական ընկույզ և մեղր։ Հնդկական ընկույզը մանրացրեք բլենդերի օգնությամբ, ավելացրեք մեղր։ Պետք է բավական խիտ զանգված ստացվի։ Ցանկության դեպքում կարող եք իմբիր կամ դարչին ավելացնել։ Ստացված զանգվածը պահեք սառնարանում և օգտագործեք օրվա ընթացքում 3 անգամ։ 1 ճաշի գթալ մինչև սնվելը։ Սոխի հյութ և մեղր։ 1 բաժակ մեղրը խառնեք 1/3 բաժակ սոխի հյութի հետ, խառնուրդը պահեք սառնարանում։ Չնայած համն այնքան էլ հաճելի չէ, սակայն շատ օգտակար է։ Օրվա ընթացքում օգտագործեք 3 անգամ, ամեն անգամ 1 թեյի գթալ։ Այն կօգնի ամրացնել նաև իմունիտետը։ Նռան խնձորի գազարի հյութ։ Տանը պատրաստեք նռան խնձորի և գազարի հյութ, այն կօգնի մաքրել անոթները, ամեն օր նախքան հաց ուտելը խմեք կես բաժակ հյութ։ Կրատուկի թուրմ։ Չորացրեք կրատուկի տերևները, 10 գրամ տերևի վրա տաք ջուր լցրեք և թողեք թրմվի 10 ժամ։ Նախաճաշից 30 րոպե առաջ 4 ճաշի գթալ խմեք, օգտագործեք 1 ամսվա ընթացքում։ Չրեր և մանդարին։ Ամեն օր նախաճաշից առաջ 1 մանդարին կերեք, մի քանի չամիչ և հնդկական ընկույզ։ 15 րոպե անց անպայման 1 բաժակ լիմոնով ջուր խմեք, 15 րոպե անց կարող եք նախաճաշել։ Երբ դուք սկսում եք զգալ գլխացավը, անհրաժեշտ է արագ գործել, որպեսզի կանխեք դրա վատթարացումը։ Նախքան ցավազրկողներին դիմելը կարող եք փորձել հետևյալ բնական միջոցներից որևէ մեկը, որոնք նույնքան արդյունավետ են։ Պետք է նաև կանխարգելիչ միջոցներ ձեռնարկել, որոնցով դուք կարող եք բարելավել ցավը, ժամանակի մեջ դնել դրանք և խուսափել գլխացավի լուրջ հարձակումներից։ Եթերայուղեր։ Եթերային յուղերը իսկապես արդյունավետ են գլխացավերի բուժման համար։ Իրականում դրանք հաճախ օգտագործվում են մարդիկ, ովքեր չեն կարողանում ցավազրկողներ ընդունել, օրինակ հղի կանայք, մասնավորապես նարդոսի և անանուխի եթերային յուղերը։ Կիրառելով տաճարին դուք կարող եք զգալ արագ և երկարատև թեթևացում, բացի այդ կարող եք կիրառել այն մի քանի անգամ առանց ռիսկի։ Կոճապղպեղով թեյ։ Կոճապղպեղի արմատն այն առողջության համար հզոր դաշնակից է իր բազմաթիվ բուժիչ հատկությունների շնորհիվ, քանի որ այն բնական հակաբորբոքային է և հակաօքսիդանտներով հարուստ մթերք։ Կոճապղպեղը նաև արդյունավետ է սրտխառնոցն ու փսխումը բուժելու համար, որոնք գլխացավի հարուցիչներ և ախտանիշներ են։ Պատրաստեք կոճապղպեղի ինֆուզիոն, երբ զգում եք, որ ցավը սկսում է, և կանոնավոր կերպով ներառեք կոճապղպեղը ձեր կերակուրների մեջ, դրանից խուսափելու համար, և իսկույն կանցնի ձեր տհաճ գլխացավը։